Պարոն Հակոբյանը դիմությունը շարունակում է փողոցային պայքարը, թե Արթուր Վանեցյանը, թե նաև իր ուսակիցները, խմբակցության ներկայացուցիչները, ինչպես նաև Հայաստան Դաշնքի ներկայացուցիչները, ապա կենտրոն պայքար են տանում Երևանում, ինչպես նաև մարզերում, ընդհանուր առմամբ ինչ դիրքորոշում ունեք այս պահի դրությամբ իրենց այդ պայքարի վերաբերյալ։ Նույնը չեմ հասկանում, եւ Հայաստանի Հանրապետության շատ քաղաքացիներ, մեծ մասը մեր քաղաքացիների չի հասկանում այդ ակցիաների իմաստը, ոգին եւ իրենց ասելիքը, ինչ են ուզում ասել։ Իրենք ասում են, պետք է հեռացնենք այս իշխանություններին, ենթադրում են, որ իրենք կան իշխանություն, իշխանության։ Երբ իրենք կան իշխանության, հետ կբերեն Շուշին ու Հադրութը։ Երբ իրենց հարցնում են ինչպես, իրենք մաքսիմում կարողանում են բաժակ կոտրել այդ հարցի ժամանակ։ Իրենք այդպես էլ չեն կարողանում ասել, թե ինչպես են բերելու հետ Շուշին ու Հադրութը։ Իրենք ասում են, որ երբ մենք լինենք իշխանության, պատերազմ չի լինի։ Իրենք բնականաբար կուզենան, երբ իրենք լինեին իշխանության, հա, կամ երբ իրենք մտածում են, որ իրենք լինեն իշխանության, պատերազմ չլինի։ Բայց իրենք ուզում են եւ անում են քայլեր, որպեսզի այս իշխանությունների օրոք լինի եւս մեկ պատերազմ, եւս մեկ պարտություն, ես ցավով եմ դա նշում, հաշվի չառնելով եւս թե քանի հոգի կզոհվի այդ պատերազմի ժամանակ, որ իրենք էլի շահարկեն զոհերին, էլի շահարկեն, էլի խաղան զոհերի հարազատների հույզերի հետ եւ փորձեն գալ իշխանության, գալ իշխանության, որպեսզի պաշտպանեն, պահեն իրենց գողացվածը, իրենց ունեցվածքը։ Պարոն Հակոբյան, այնուամենայնիվ կարծես թե ինչ որ չափով թափ է հավաքում այդ շարժումը, փողոցներ են նաև իրենք փակում, անիվներ են այրում, մարդկանց են փորձում ներգրավել, եւ մի քանի հատվածներում այսօր մայրաքաղաքում էլ անում էին ողոքի ակցիաներ, պետական համալսարանային մուտք գործել, կոչ էին անում միանալ իրենց, ինչպես նաև զոհվածների հարազատները, ծնողները հավաքվել էին Ֆրանսիայի հրապարակում։ Ընդհանուր առմամբ ամեն դեպքում ինչ է կարծում, եթե օրինակ այսպես շարունակվի, իշխանապահություն կլինի թե ոչ։ Ոչ։ Իսկ երբ որ դուք ասում եք ինչ որ չափով թափ է հավաքում, ես չէի ասի, որ ինչ որ չափով թափ է հավաքում, որովհետև կա մի պարզ ճշմարտություն, որ եւ մի պարզ տրամաբանություն, որ իրենք ունեն մոտ 200,000 ընտրող, այդքան մարդ գնացել եւ քվեարկել է իրենց օգտին, եւ իրենցից մի մասը ես կարծում եմ, որ ունեն ներքին համոզմունք, որ իրենք լավն են, իրենք լավ են կառավարել երկիրը, եւ այսօր կարող են այդ մի 10,000 հոգի դուրս գալ փողոց, բայց մենք բոլորս գիտենք, որ այն քաղաքացին, ով օրինակ տանից դուրս է եկել եւ գնում է աշխատանքի կամ աշխատանքից վերադառնում է տուն, նա երբեք հանդիպելով այդ միջոցառումներին, այդ ակցիային, չի կանգնեցնի մեքենան եւ միանա այդ միջոցառմանը, ինչպես դա արվում էր 2018 թվականին։ Եվ եկեք հիշենք, թե ինչ էին ասում իրենք։ Իրենք ասում էին մեկ տարի առաջ, որ գնում ենք խորհրդարան, նախ ասում էին, որ մինչև քոքը մաշեցնելու ենք, հետո պարզվեց, որ ուղղակի մաշեց այն քոքը, որի շուրջ իրենք հավաքվել էին, հետո ասում էին, գնում ենք խորհրդարան օր ու արև չտալու այս իշխանություններին, հետո եկան խորհրդարան, տեսանք, որ մեղմ ասած իրենց մոտ չստացվեց մեզ օր ու արև չտալ, բովանդակային առումով և ոչ միայն բովանդակային առումով, այլ նաև այդ շշանետումների առումով, և իրենք հիմա որոշեցին գնալ և օր ու արև չտալ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին։ Հիմա իրենք դա են անում։ Ես կարծում եմ, և ես համոզված եմ, որ իրենք, երբ որ ասում էին, գնում ենք խորհրդարան օր ու արև չտանք այս իշխանություններին, իրենք ուզում էին, հա, գային իշխանության, որ միևնույնն է, էլի Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին օր ու արև չտային, ինչպես արել են 20 տարի անընդմեջ։ Հիմա ընդդիմություն եղած կարգավիճակով դուրս են եկել փողոց և փորձում են օր ու արև չտան Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին։ Գլուխները պատին են տվել, ոչ մեկ չի կարող Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին օր ու արև չտալ։
Իրենք ասում են, որ երկրում նորմալ կառավարումը իրականացվելու և իրենք այնպես են անելու, որպեսզի թրքահաճո իշխանությունից ազատվեն քաղաքացիներ ժողովը։ Իրենք ասում են, մենք պետք է սահմանները բացենք Թուրքիայի հետ։ Իրենք ասում են, այո, բայց ոչ ու շարունակում են, բայց ոչ։ Ասում են, այդ ինչպես, ասում են, պետք է մենք ուժեղանանք։ Ինչպես ուժեղանանք, էլի չեն ասում ինչպես։ Իրենք գեղեցիկ բարերով ներկայացնում են, թե ինչ պետք է արվի, բայց ճանապարհը թե ինչպես, իրենք չեն ասում։ Որովհետև, հա, մենք էլ կարող ենք ասել, որ 1 տարի հետո մեր բանակի բյուջեն լինելու է 5 միլիարդ, կարող է մեզ հարցնեն, չէ, ասեն, այդ ինչպես, մենք էլ կարող ենք այդ ինչպեսը շրջանցենք և չպատասխանենք այդ հարցին, ինչպես իրենք են անում։ Բայց մենք չենք ասում այդպիսի բաներ, մենք ասում ենք, որ կա վտանգ, և մեր քաղաքացիների հետ խոսում ենք պարզ և ասում ենք ճշմարտությունը։ Իսկ իրենք փորձում են մենակ վարչապետի ելույթը ներկայացնել այնպես, կարծես թե Արցախը հանձնում են նշաձողը իջեցնել ասելով, իսկ հետո, երբ որ վարչապետը խոսում է կառավարության նիստի ժամանակ և ասում է, որ Արցախի կարգավիճակի հետ կապված յուրաքանչյուր հարց պետք է լայն շերտերի հետ քննարկել, դրա մասին այլևս չեն խոսում իրենք։ Նոն Հակոբյան, որքան մարդ պետք է փողոց դուրս գա, որ իշխանությունը որոշի, որ պետք է արդեն հեռանա։ Հետ, գիտեք, 2018 թվականին մենք գիտեինք, որքան մարդ պետք է դուրս գար փողոց, որ Սերժ Սարգսյանը հեռանար։ Դա պետք է լինի հանրային պահանջ, դա պետք է լինի հասարակության ցասում։ Կրիտիկական զանգված այսպես ասած չկա, օրինակ 50,000 մարդ, 20,000… Ես եմ ասում, 200,000 ընտրող ունեն իրենք։ Այդ 200,000-ից 10,000 հոգին դուրս եկավ փողոց։ Դա նշանակում է, որ այն 600,000 կամ 700,000 ովքեր մեզ են ընտրել, կիսում են իրենց մոտեցումները։ Ոչ, 1 տարի առաջ եղել է արտահերթ խորհրդարանական ընտրություններ։ Ուզում էիք գայք մաշեցնեիք քոքը, ձեր քոքը մաշվեց։ Ան Հակոբյան, շատ թերահավատ չեք ընդդիմադիրների պայքարի նկատմամբ, որովհետև ժամանակին 2018-ին էլ շատերը չէին հավատում, որ Փաշինյանը կարող է իշխանապողություն իրականացնել, բայց դա տեղի ունեցավ։ Հիմա Վանեցյանի, Իշխան Սաղաթելյան և մյուս այդ ակտիվ պայքարող անձինք, որովհետև իրենք անկեղծ չեն, իսկ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները շատ լավ կարողանում են կեղծը տարանջատել ճշմարտությունից, անկեղծությունից, իսկ իրենք անկեղծ չեն։ Որքան էլ որ փորձեն, հա, վազելով այսպես դեմոնստրատիվ գնան, գորան, ասեն, նստում ենք Ֆրանսիայի հրապարակում, պարկեն փողոցի մեջտեղում, կամ չգիտեն, բարձրանան արագաչափ, խորդ կտան նաև, չգիտեմ, այդ իրանց ակցիաները համեմեն 1+1+1+1 կարգախոսով։ Միևնույն է, չի ստացվելու, որովհետև իրենք անկեղծ չեն։ Պարոն Հակոբյան, տեսեք, այն, որ լուսանկարով Փաշինյանի 3 Եղամանուկյանը փակեց արագաչափը, իրենք բազմիցս ասում էին, որ իշխանությունը բազմաթիվ գեղեցիկ խոստումներ էր տալիս, բայց հետո դրանք չիրականացրեց, և դրանցից մեկն էլ այն էր, որ խոստացել էին արագաչափերը կհանեն կամ ավելի կքչացնեն, դա չարեցին, կարմիր գծերի վերաբերյալ, և ասում էին, որ բազմաթիվ խոստումներ են եղել, որոնք իրականության մեջ տեղ չեն գտել։ Արագաչափերի հետ կապված մի քանի միլիոն, տասնյակ կարծեմ միլիոն դրամներ համաներում է եղել, այն տուգանքները, որը որ արվել են, ընկել են համաներման տակ։ Արագաչափերի հետ կապված մենք հիշում ենք, որ այդ արագաչափերի մի մասը պետություն էր գնում, մյուս մասը ինչ-որ անհասկանալի ընկերության գրպանն էր գնում այդ տուգանքների, հիմա 100%-ով այդ տուգանքները գնում է պետության։ Եվ իջեցվել են, նվազեցվել են, հա, խախտումների, տուգանքների թվերը։ Այսինքն, ես չեմ հիշում, որ որևէ խոստում տված լինենք և այդ խոստման հետևից հետևողականորեն չգնանք։ Գնում ենք, պարզապես, գիտեք, երկար աշխատանք է այդքան բան մի անգամից ուղղել, մի տարում, երկու տարում, երեք տարում չի լինի, նամանավանդ, որ այդ տարիներից մեկը ամբողջությամբ եղել է կորոնավիրուսի և պատերազմի տարի։